Մարտիրոս դատարան։ Դատարանը վերահայտության պատասխանատուների մասով, որովհետև հետազոտվել են դատարան բոլոր ապացույցները, հանրային մեղադրող այսօր ինչի համար այդ ձև խոսում, որովհետև առանց հիմքի ներկայացրել է զույգային հայց, ու այսօր այն հանգամանքը, որ պետք է այն ժամանակ, երբ որ իրանք նշում էին, որ ապացույցների հետազոտման փուլում կներկայացնեն ապացույցներ, այսօր իրանց ներկայացված ապացույցները չկա մի հատ առարկայական ապացույց, որ ինչ-որ մեկը գույքային վնաս է կրել։ Ես կարծում եմ, որ դատարանի համար արդեն բավարար է, որպեսզի հասկանալ դատարանը, որ այս պահին գույքային վնաս կրած անձ գոյություն չունի։ Բայց մենք այսօր գույքային պատասխան ենք։ Միջնորդում եմ վերանայել ձեր որոշումը։ Շնորհակալ։ Ապացույցներով չի հետազոտվել այնպիսի ապացույց, որը կհիմնավորի, որ մենք ինչ այս գործը ինչ որ մեկ գույքային վնաս է։ Շատ լավ, շնորհակալություն։ Կարծիքներ Որ ենթակա է մերժման, միջնորդությունը հիմնազուրկ է, ներկայացված է իրական դատավորության օրենսգրքի պահանջների խախտման, որևէ վերջնական չկա, որևէ ապացույցի վերաբերյալ վերջնական գնահատական տալու համար։ Խիստ սուբյեկտիվ կարծիքն է, արհեստական թեզերի շրջանակներում լուծված մեղադրյալ Մանուկյանի կողմից ներկայացված միջնորդությունը բավարար են եղել ներկայացված ապացույցները, ինչպես քննիչի գնահատման տարածական եզրակացությունը հաստատելիս ու դատարան ուղարկելիս, այնպես էլ դատարանում հետազոտված ապացույցներով և համապատասխան փուլում կտրվի գնահատականը ողջ ամբողջության մեջ, ինչպես պահանջում է պետական դատավորության օրենսգիրքը այս փուլում նման միջնորդության գնահատման բացակայ նախատեսված չէ, դա ընդամենը պաշտպանական կողմի արհեստական շրջանակներում առաջ քաշված հայտարարություններն են հիմնազուրկ, որևէ այլ հիմնավորում չներկայացվեց այսքան պաշտպանական դատարան։ Հարգելի դատարան, օրինակով բերեմ, որ հանրային մեղադրողի համար ավելի պարզ է։ Տեսեք, հանրային մեղադրողը նախ առարկայական ապացույց չներկայացրել մեղադրական եզրակացության առումով կատարում, որը ապացույց տեսակ չի։ Այդ մեկ, երկրորդը, առարկայական օրինակ բերենք, ասենք ինչ որ մեկը դիմել է նախաքննական մարմին, չէ կա ներկայացրել անդորրայք, որ ինչ որ մեկին փող է փոխանցել, շորթում է տեղը ունեցել։ Դատական նիստերի ընթացքում պարզվում է, որ այդ անդորրագիրը կեղծ է։ Ինչ պետք է ասեք այդ փուլում, չենք մարդկանց վրա պետք է գույքային պատասխանատվություն։ Ձեր միջնորդությունը կարող է։ Իմ միջնորդությունը հետևյալն է, այն ժամանակ, երբ որ գույքային հայց ներկայացնող անձինք, տուժողի լիազոր ներկայացուցիչ, հանրային մեղադրողը, երբ որ ասում էր ապացույցները կներկայացնենք համապատասխան ապացույց, ապացույցների հետազոտման փուլում, հիմա ապացույցների հետազոտման փուլն ենք անցել, լրացուցիչ ապացույց հետազոտման փուլում ենք, բայց իրենք նման ապացույց չեն ներկայացրել։ Շատ լավ, շնորհակալություն, կարող եք նստել։